ավելի գեյների արկայության փաստն է ընդունում Ադրբեջանը։ Ինքոքին վերադարձվել է հիմա 27 հոգու վերաբերյալ վեճ չկա։ Երկուսենք ընդունված է, որ այդքան մարդ իրենց մոտ կա։ Մենք ընդհանուր առմամբ 8 տասնյակի չէ, այս մարդկանց մասին ունենք ինֆորմացիա, որ ինչ-որ մի պահի ողջ վիճակում գտնված են եղել Ադրբեջանի իշխանությունների կամ գործակալների իրավացության ներքո։ Պայմանները, որոնցում պահվում են հայ ռազմագերիները, դրանք անմարդկային են, թեկուզ միայն պայմանավորված այն հանգամանքով, որ նրանք գտնվում են անորոշության մեջ։ Իսկ նրանք բոլորը գտնվել են անորոշության մեջ, և նրանք տեղեկացված չեն եղել, որ իրենց վերաբերյալ Եվրոպական դատարանը որոշում ունի կայացված, և այդ որոշման համաձայն Ադրբեջանի իշխանությունների վրա դրել է պարտականություններ։ Թեկուզ միայն այս հանգամանքով պայմանավորված նրանք գտնվում են անորոշության մեջ անմարդկային պայմաններում։ Նրանք չեն հանդիպում իրենց ներկայացուցիչ, իրենց փաստաբանի հետ, ով իրենց շահերը ներկայացնում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։ Սա ևս այդ վերաբերմունքի հանգեցնող երևույթ է, հանգամանք է։ Մնացածի վերաբերյալ ոչինչ ես պայն չասեմ, որտեղ այդքան արդեն բավարար է, որպեսզի պատասխանը լինի բացասական։ Բնականաբար իրավաքաղաքական, միջազգային միջոցով բոլոր գործիքները պետք է գործածել հայ ռազմագերիներին պահվող անձանց վերադարձնելու նպատակով, և շատ ինտենսիվ բոլոր գործիքները